Իրավական շաբաթ. Ինչպես արդյունավետ օրեն պայքարել կոռուպցիայի դեմ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների առաջարկներն ու կառավարության դիրքորոշումը. Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարի ամենակարևոր փաստաթուղթը ՀՀ 2014-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարությունն է։ Այս նախագծի շրջանակներում ընտրվել են 4 թիրախային ոլորտներ. Առողջապահության, կրթության, պետական եկամուտների հավաքագրման և ոստիկանության ծառայությունների մատուցման ոլորտները։ Ռազմավարության հաստատման համար նախատեսվում է մինչև դեկտեմբերի 10-ը կազմավորել խորհուրդ, որում ընդամենը 2 տեղեր են հատկացված հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին, ընդ որում այս կազմակերպությունները կընտրվեն մրցութային կարգով։ Ինչ մտահոգություններ ունեն հասարակական կազմակերպությունները ընտրված ոլորտների և խորհրդի կազմավորման վերաբերյալ և ինչ են նրանք առաջարկում մանրամասները տեսանյութում։ Երկու հակակոռուպցիոն ռազմավարություն, երկուսի արդյունքներն էլ դրական չեն։ 2003-2007 թվականներին և 2009-2012 թվականներին Հայաստանում իրականացվել են այդ ռազմավարությունների միջոցառումների ծրագրերը։ Դրանց ոչ լիարժեք իրականացումը ազգային վիճակագրական ծառայության տվյալների արտագաղթի աճի վերաբերյալ և Հայաստանում կոռուպցիայի աճը։ Այս ամենը գալիս են ապացուցելու մի հանգամանք, նախկինում ընտրվել են հակակոռուպցիոն ռազմավարության սխալ մոդելներ։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոյդոյանը կարևոր է համարում, որ հակակոռուպցիոն նոր ռազմավարությունը լինի իրատեսական։ Իսկապես միտված լինի արտաքին խնդրի լուծմանը և ոչ թե ուղղակի ճիճկա դնելու համար փաստաթուղթ գրենք և ասենք, ահա ունենք փաստաթուղթ։ Եվ այս առումով խիստ կարևոր եմ համարում, որ քաղաքացիական հասարակությունը հենց մշակման փուլում ուղղակի մասնակցություն է ունենում այս փաստաթղթի ձևավորման գործընթացում։ Ռազմավարության նախագծի շրջանակներում ընտրվել են 4 թիրախային ոլորտներ՝ առողջապահության, կրթության, պետական եկամուտների հավաքագրման և ոստիկանության ծառայությունների մատուցման ոլորտները։ Ոլորտների ընտրությունը դեռևս մեզ համար բավարար չի թվում, կան նաև այլ ոլորտներ, մասնավորապես նշելով սոցիալական ապահովության ոլորտը, որտեղ կոռուպցիոն ռիսկերն իսկապես բարձր են։ Արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանի խոսքերով, ռազմավարության նախագծում սոցիալական ապահովության ոլորտի ընդգրկման մասին գաղափար է եղել նաև մարզային քննարկումների ընթացքում։ Եթե վերլուծված և պատրաստի փաստաթուղթ կլինի, մենք կներառենք հիմա կամ կքննարկենք այդ հարցը, եթե ոչ, մենք պարտադիր սոցիալական ապահովության ոլորտը կներառենք ռազմավարության մեջ հաջորդ տարիների ընթացքում որպես լրացուցիչ թիրախային ոլորտ և միգուցե ոչ միայն սոցիալական ապահովության ոլորտ, այլ նաև այլ ոլորտներ։ Պատրաստի փաստաթղթեր կան։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Կարեն Զայդոյանի խոսքերով փորձը ցույց է տալիս, որ այս ոլորտի ընդգրկումը խթան կհանդիսանա կոռուպցիայի կանխարգելման համար։ Մեր հասարակական կազմակերպությունը արդեն 5 տարուց ավելի է, որ զբաղվում է հակակոռուպցիոն գործունեությամբ։ Մեր բոլոր ուրեմն վիճակագրական տվյալները վկայում են, որ քաղաքացիները ամենաշատ եկել են բողոքներով այդ հարցերով, այսինքն սոցիալական ապահովության ոլորտից են բողոքել, սրանից լավ վերլուծություն չեմ կարծում, որ որևէ կազմակերպություն և մարմին ներկայացնի։ Հակակոռուպցիոն ռազմավարության նախագծի մշակման համար հիմք է ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ պայքարի կոնվենցիան, այսինքն որոշող մարմինը կառավարությունը պետք է առաջնորդվի այս կոնվենցիայի դրույթներով, ոչ թե սեփական հայեցողությամբ։ Կոնվենցիայի 13-րդ հոդվածով հատուկ շեշտ է դրվում հասարակության մասնակցության էլեմենտի վրա։ Այս մասնակցությունն ապահովելու համար որոշումներ կայացնող խորհրդում հասարակական կազմակերպությունների համար հատկացված է ընդամենը 2 տեղ։ Առաջարկվող 14 անդամներից ընդամենը 2-ն են լինելու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Իհարկե կառավարության առարկություն այն է, որ հասարակական սեկտորը ներկայացված է նաև օրինակ քաղաքական 4 ընդդիմադիր կուսակցությունների միջոցով, ներկայացված է նաև հանրային խորհրդի 1 անդամ ունենալու և համայնքային միության ներկայացուցիչ ունենալու համար։ Մենք կարծում ենք, որ սա ճիշտ առարկություն չէ, որովհետև քաղաքական կուսակցությունների ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչները նախ կարող են խորհրդի աշխատանքը ուղղակի դարձ քաղաքականացնել, հնչեցնել այնտեղ հարցեր, որոնք ոչ այնքան ռեալ կոռուպցիայի դեմ պայքարին են ուղղված, այլ ավելի շատ իրենց քաղաքական նկարտումներին են ավելի օգուտ բերելու, քան բուն կոռուպցիայի դեմ պայքարին։ Սուրեն Քրմոյանի խոսքերով ոչ իշխանական դաշտից թվով 8 անդամներ են իրենց շահառուների դիրքորոշումները ներկայացնելու լայն հնարավորություններ ունեն։ Ինչ վերաբերվում է ընդլայնմանը հասարակական կազմակերպությունների թիվը, արդեն իսկ հայեցակարգով այս հարցերը կանոնակարգվել են, մենք կարծում ենք, որ աշխատանքի ընթացքում խորհրդի համապատասխան գործող ինստիտուցիոնալ մեխանիզմները, եթե կարիքը կլինի հաջորդ տարիների ընթացքում, իհարկե կվերանայվի և կքննարկվի։ Այս փուլում արդեն որոշում ընդունվել է
այդ խորհրդի ներկայացական կազմի վերաբերյալ առնվազն 5 հասարակական կազմակերպության ներկայացուցիչ խորհրդի կազմում այս պարագայում միայն խորհրդի ներսում կծավալվեն արդյունավետ քննարկումներ, վստահ է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանը։ Երբ որ մենք առաջարկում ենք 5 կազմակերպություն, մենք պնդում ենք, որպեսզի քաղաքացական հասարակության կազմակերպությունների ներգրավվածությունը լինի համաչափ, այսինքն որոշումների ընդունման վրա կարողանան ազդեն համաչա, որպեսզի որոշումներն էլ արդյունավետ լինեն։ Եթե մենք չենք բարձրացնում ու թողում ենք երկուսը, ապա մենք չենք ունենալու լուրջ ազդեցություն քաղաքացիական հասարակական կազմակերպությունների այդ խորհրդում, և կարծում եմ, որ այս ռազմավարությունը նույնպես կրկնի նախորդների փորձը։ Միջնդար Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոկտանյանը վստահ է, հասարակական կազմակերպությունները չպետք է դառնան որոշում ընդունողներ, այլ պետք է ներգրավեն դիտորդի կարգավիճակով, այսպիսով ապահովելով մասնակցային կառավարման մոտեցումը։ Ըստ պարոն Հոկտանյանի, ռազմավարության իրականացման քաղաքական պատասխանատվությունը պետք է կրեն կատարող հանդիսացող պետական մարմինները։ Առաջին հերթին դա պետք է լինի վերահսկման, ասենք մեր ուսումնասիրությունների, մեր դիտարկումների արդյունքների ներկայացում, քննարկումներ, դա ներկայացնել պետական մարմիններին, դա նաև մեզ ազատություն է տալիս, բայց միևնույն ժամանակ նաև մասնակցային այդ կառավարման էլեմենտները այս ձևի աշճանաբար մտնեն, որովհետև նախկինում դա չի եղել, նորությունը կլինի, որ ի տարբերություն նախկինի խորհրդում կլինեն դիտորդներ։ Հակակոռուպցիոն ռազմավարությունը կյանքի կոչելու համար հարկավոր է իրական քաղաքական կամք, պնդում է պարոն Հոկտանյանը, ինչն է ներկայումս չի տեսնում։ Առայժմ ավելի շատ տեսնում եմ խոսքերում, ավելի շատ տեսնում եմ ոչ էական, այսպես կոչած վարչական ոլորտներում ինչ-որ օրինակ էլեկտրոնային կառավարման միջոցում կանխարգելիչ այդ քայլերի ձեռնարկում, որ ընդլայնելով էլեկտրոնային կառավարումը կարելի է որոշ չափով կրճատել կոռուպցիան, բայց զավորական լուրջ էֆեկտների չի բերում։ Ամիսներ տևած բանակցությունների ընթացքում Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան ներկայացրել է 1 տասնյակից ավելի առաջարկություններ, ընդունվել է միայն մեկը, որ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներգրավվածությունը խորհրդի կազմում կատարվի մրցույթային հիմունքներով։ Բացի այս 1 առաջարկից մենք դեռևս չունենք որևէ առաջարկ, որ մեր կողմից ներկայացվել է, ընդունված լինի կառավարության կողմից։ Իդեպ, հաղորդման շրջանակներում նախատեսում ենք նաև հարցազրույց ունենալ կառավարության հակակոռուպցիոն ծրագրերի մոնիթորինգի բաժնի պետ Կամո Ասատրյանի հետ, սակայն բաժնից հաղորդեցին, որ կառավարության ներկայացուցիչը հարցազրույց կտա միայն խորհրդի ստեղծման և ռազմավարության հաստատման գործընթացից հետո։ Չէ, դեմ պայքար առանց հասարակության լիարժեք ներգրավման իրատեսական չէ։ Սա այն վկայում վերլուծություններն ու միջազգային կոնվենցիաները։ Առանց հասարակության լիարժեք ներգրավման յուրաքանչյուր ներպետական փաստաթուղթ մատնված է ձախողման։ Ահա այն ճանաչել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։